Ես խաչը բոլորիս համար կրկության նշան ունի, հաղթության նշան ունի։ Ձեր աղաչեսո։ Ձեր ողորմյա։ Բասը շնորելով մեծ ես արած բոլմություն յուր դերս աղաչեսո։ Եվ դուք պիտի ձեր զավակների հետ, ձեր երեխաների հետ ապրեք խաղաղ, ուրախ եւ երջանիկ։ Ես շնորհավորում եմ բոլորին եւ խնդրում որպեսզի Աստված ամենքին պահի առողջ եւ երջանիկ։ Սահզորություն է, սամրություն է մեր ազգի, մեր ժողովրդի, մեր գյուղացիների համար։ Դուք այս խաչը ամփոփանի դառնա բոլորի սոճախներին։ Մի ակադեմիկը Ցալկաշկյանի մարդոզնի գյուղում դրել են խաչ, ճանապարհը լուսավորած լարիվ, կազմակերպել է ֆինանսավորել է Մանուկյան Մոլոդը, կազմակերպել եմ ես Մանուկյան Արմենը, ապացումնես որ մեր սուրբ խաչի, թող ես սուրբ խաչը բոլորս էլի բահաբան, լարիվ իս համար է հայ ազգենք Վրաստանի հողումը կներենք ճավակում։ Ir un osni, osnesi, osnesi,